Այսօր Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի ազգային ակադեմիական թատրոնում Հայաստանի մշակույթի և սփյուռքի նախարարությունների համատեղ աջակցությամբ անցկացվում է Միս Հայաստան ազգային մրցանակաբաշխությունը։ Գնանք իրադարձության հետքերով պարզելու համար ինչու և ինչպես, և թե ինչ կապ ունի այս ամենի հետ սփյուռքի նախարարությունը։ Ձերքի թե վիրահատական։ Չէ, ես լրիվ մնական եմ։ Ոչ։ Ոչ օրթունք հալծրած, ոչ մի բան։ Լինզաներն է օպտիկական է։ Պրոստը հեռուն չեմ տեսնում։ Իմը դաժե մազերս են երկար չի, որ իմանա։ Իմն էլ։ Ում քիթնա վիրահատած, ձեր պաչը։ Չէ։ Երեխեք, դուխով ասեք ուղնա վիրահատա։ Ներեք, որ մեջ կով եք։ Այ, աղջիկների մերկությունը տեսնելուց դա ձեզ չի գրավում։ Դե ոնց որ տղամարդ իրաքը գրավում է։ Ինչպես պիտ։ Տղամարդ եք։ Ինչպես պիտ գրավի, անշուշ պետք է տեսնենք նայինք։ Մարմնի որ մասն ամենակարևորը։ Ինձ թվում է Տալիան։ Ուղեղը շատ կարևոր։ Բայց ուղեղը չի երևում։ Անշուշտ արդահայտվում են գիմանանք։ Այդ ինտելեկտը բնականաբար բեմից մենք չենք սկա։ Շնորհակալություն հարցի համար։ Երջանկությունը կարող եմ ասում։ 1 կիլո բամբակն է ծանր, թե 1 կիլո երկաթը։ Երկաթը։ Ինչու՞։ Որովհետև երկաթն է ծանր։ Բայց չէ՞ որ դրանք երկուսն էլ 1 կիլո դրամ։ Կապչունի երկաթը ավելի ծանր է։ 1 կիլո բամբակը։ Ինչո՞։ Կարծում եմ, որպեսի, չգիտեմ, կարծում եմ դա է ճիշտը, որովհետև որ կշռում են ֆիզիկայի մեջ։ Այսինքն գաղափարի կողմնակից են։ Հա, գաղափարի կողմնակից։ 3 գումայից 3 անգամ 3 ինչա։ 12։ Ես տնտեսագետ եմ։ 3 անգամ 3 9, անգամ 3 21։ 3 գումարած 3 անգամ 3, հա։ Նույնը։ Սկզբից բազմապատկումն է, հետո գումարում։ Դա սովորածրել եմ բոլորի։ Նախ դուք մի քիչ առաջ տվեցիք այդ հարցին գոլեգին։ Աղջիկներին դրուժից տվել եք, ձեր ֆրանդերուն կան աղջիկները։ Չէ։ Ձեր թամսնացած բարեկամների համար չեք նայում, ինչ որ սիրուն աղջիկ։ Չէ։ Ձոն հետաքրքրություն։ Ուզողներ շատ ունեք։ Ունեմ ֆանատներ շատ, բնականաբար ունեմ, բայց ուզողներ ավելի շատ։ Դե չեմ հաշվում, գիտեք։ Հա, քան շատ են։ Իդքան շատ։